Հիմա մենք խնդրենք Աննա Վարդանյանին, Վերահսկիչ պալատի մամուլի խոսնակին, տեսնենք, թե այս ամենի արդյունքում ինչպիսին է Վերահսկիչ պալատի մոտեցումը այս պարզաբանումներին։ Աննա, 5 նախարարներ այսօր ներկայացրեցին իրենց պարզաբանումները, այսպես ասած, կապված Վերահսկիչ պալատի հաշվետվության հետ։ Ինչպիսին է ձեր գնահատականը, քանի որ դուք սկզբից մինչև վերջ հետևում էիք այս պարզաբանումներին, ոմանք ասացին, որ իրենց համար մասամբ է ընդունելի այս ամենը, ձեր հաշվետվությունները, արձանագրած խախտումներն ու թերությունները, ոմանք ամբողջությամբ ընդունեցին և խոստացան, որ կվերացնեն թերությունները, ոմանք ասացին, որ թերությունները վերացման փուլում են։ Ինչպիսին է ձեր գնահատականը այս ամենը լսելուց հետո։ Ես գնահատականներ տալու իրավունք չունեմ, ուղղակի տեղեկացնեմ, որ նախարարները դեռ ամիսներ առաջ, այսինքն մեր հաշվետվություններին պատասխանել են, որ առարկություններ չունեն, բացառությամբ դատաիրավական ՑԻԳ-ի, որը, ինչպես գիտեք, արդեն ուղարկվել է դատախազություն և գործը քրեական, այսինքն գործը հարուցվել։ Մյուս նախարարները բոլորը պատասխանել են, որ առարկություններ չունեն, ուղղակի տարօրինակ է, որ օրինակ ասենք ջնային պետական կոմիտեն, երբ որ պատասխանում է մեզ, առարկություն չունի և տանում, ասենք, վճարումներ է կատարում, օրինակ 2.5 միլիոն դրամի, կամ մենք ասել ենք, որ 49 միլիոնի ֆինանսական խախտում կա, որը 47 միլիոն անորակ աշխատող, 2 միլիոնը հավելա վճարել են, խնդրեմ չեքերը ինձ մոտ ընկողամ ցույց տալ, և այստեղ հայտարարում են, որ ֆինանսական գնահատականի հետ համաձայն չի Վերահսկիչ պալատի, առնվազն տարօրինակ է։ Մյուս նախարարների հետ, նախարարությունների հետ կապված, այսօր ոչ բոլորը առարկեցին, կարծում եմ բոլոր նախարարներն ասացին, որ առարկություններ չունեն և ընդունելի է միջոցներ են ձեռնարկվում վերացնելու մեր արձանագրած խախտումները։ Հնարավոր է, որ նախարարների այս պարզաբանումներից հետո, երբ որ արդեն ավարտվեն գերատեսչությունները, Վերահսկիչ պալատը հանդես գա որևէ հայտարարությամբ կամ ինչ-որ դիրքորոշում նշանակել։ Չեմ կարող ասել։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, իմ զրուցակիցներ Աննա Վարդանյան, Վերահսկիչ պալատի մամուլի խոսնակը։